Ապրիլի 15-ի լույս 16-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում օպերատիվ իրադրության փոփոխություններ չեն արձանագրվել։ Հակառակորդ առաջնագծի ողջ երկայնքով ավելի քան 70 անգամ խախտել է կրակի դաթարեսման շուրջ ձերբերված բանավոր պայմանավորվածությունը, հիմնականում կիրառելով տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Կրակի դաթարեսման շուրջ ձերբերված բանավոր պայմանավորվածության խախտման արդյունքում շփման գծի հյուսիսային Թալիշի ուղությամբ ժամը 2:15-ի սահմաններում տեղի է ունեցել միջադեպ, որի հետևանքով հակառակորդի կողմից արձակված կրակոցից Զախբազկի շրջանում հրազենային գնդակային միջանցիկ վիրավորում է ստացել զինծառայող Գագիկ Վաչեսլավի Խուրշուդյանը։ Ադրբեջանական զինուժի նախարարձագործողություններին ի պատասխան պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները դիմել են կանխարգելիչ քայլերի և ճնշել հակառակորդի ակտիվությունը։ Ղարաբաղյան ուժերը շարունակում են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը և ապահովել սահմանային բնագծի հուսալի պաշտպանությունը։ Մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից հայտնում են նաև, որ ապրիլի 15-ի լույս 16-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումների կողմից իրականացվող ինժեներական աշխատանքների ժամանակ հայտնաբերվել է հակառակորդի մեկ դիակ։ Հարձակման առաջին իսկ ժամերից հակառակորդի Թիրախում սահմանամերձ բնակավայրերն են եղել։ Հարվածի հիմնական ծանրությունը Թալիշն է զգացել, ապա Մատաղիսը և Մարտակերտը։ Հրետակոծվել են նաև Մարտունին և Ներքին Ճարտարը։ Քաղաքաշինության նախարարը բնակավայրերին պատճառված վնասն է ամբողջացնում, հաշվարկները դեռ նախնական են։ Վնասվել է մոտավորապես 110 բնակելի տուն, 3 դպրոցներ, 1 մանկապարտեզ, այնուհետև պետական նշանակության շենքեր, հասարակական նշանակության շենքեր, մոտավորապես 5 հասարակական նշանակության շենքեր։ Էկոնոմիկայի նախարարն էլ ենթակառուցվածքներին պատճառված վնասներն է հաշվում, գազատար է վնասվել, էլեկտրալարեր, նաև Մադաղիս կասկադն է թիրախ դարձել։ Եթե մենք բաժանենք երկու մասի վնասների մասով, զուտ վերականգնողական աշխատանքների էլեկտրաֆիկացման, ուղղված վերականգնողական աշխատանքների ընդհանուր առմամբ վնասը նյութական կազմել է մոտ 27 միլիոն դրամ, իսկ հիդրոէլեկտրակայանների հասցված վնասը շուրջ 150 միլիոն դրամի շրջանակներում։ Իհարկե ավելի մանրակրկիտ այս պահին աշխատում են։ Ենթակառուցվածքներում վնասների մի մասը հենց հրետակոծության օրերին են վերածվել, այնպես որ խափանումները անգամ Մարտակերտի բնակչության մեծ մասի համար աննկատ անցան։ Վերականգնողական լայնածավալ աշխատանքները հրադադարի հետ սկսվեցին։ Մարտակերտում ենթակառուցվածքները վերականգնված են, ուշադրության կենտրոնում Թալիշն ու Մատաղիսն են։ Այսօր կարող ենք փաստել և արձանագրել, որ ոչ Մատաղիսում, ոչ Թալիշում չկա վթարի ենթարկված, ենթակառուցված, վերականգնված է էլեկտրակայունությունը, աշխատում է անխափան կապը։ Հրադադարի հետ նաև քաղաքաշինության նախարարությունն է սկսել ակտիվ աշխատանքները, առաջնահերթ կրթօջախներին պատճառված վնասներն են վերածվել։ Որտեղ Մարտակերտի քաղաքի դպրոցի, որտեղ տուժվել է հիմնականում պատուհանները, ապակիները, լրիվությամբ արդեն վերականգնված են։ Ներքին Ճարտարագյուղի դպրոցի ապակիները ևս արդեն վերականգնվել են, տեղադրվել են, և այս պահի դրությամբ արդեն ընթանում են աշխատանքներ Մադաղես գյուղի դպրոցի պատուհանների, այնտեղ նաև վնասվել են դռներ, պատուհաններ լրիվությամբ և ոչ միայն ապակիները, և այդ աշխատանքները ընթացքի մեջ են։ Հաջորդ առաջնահերթությունը բնակարանաշինությանն է վերաբերում, արկու հրթիռից տուժած բնակարանների վերականգնում վերանորոգումը քաղաքաշինության նախարարությունը կհամակարգի։ Այստեղ կարող ենք մենք բաժանել երկու մասի, այսինքն կան բնակելի տներ, որոնք շատ չնչին չափով են վնասվել, և տներ, որոնք լրիվությամբ տանիքները վնասվել են, նաև պատեր է փլվել, և այդ աշխատանքները իրականացնում են մեր կազմակերպության կողմից, իսկ այդ փոքր վնասները վերականգնվում են բնակիչների կողմից, որոնց շինանյութերը տրամադրում ենք մենք։ Այս պահին շինարարական հիմնական աշխատանքները Մարտակերտում են ընթանում, տեղական 5 ընկերությունների, նաև Հայաստանի Հանրապետությունից ժամանած գործընկերներն են միացել։ բնակարանների վերականգնման վերանորոգման ծրագիրը նաև Մատաղիսի վրա կտարածվի, իսկ Թալիշում առայժմ ենթակառուցվածքներն են կարգի բերվել։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։
Աշխարհասփյուռ հայությունը շարունակում է աջակցել Արցախին։ Այս անգամ հայրենիքին սատարելու նախաձեռությամբ հանդես է եկել Ռուսաստանի Դաշնության Յարոսլավի հայկական համայնքը։ Համայնքի ղեկավար Վահագն Խաչատրյանի գործուն մասնակցությամբ Ստեփանակերտ է բերվել 2 ուազմակնի շի մեքենա։ Փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանի խոսքով ամենայն հավանականությամբ դրանք տրվելու են պաշտպանության բանակին։ Զինված ուժերը դրա կարիքն ունեն։ Это жест солидарности нашим Սահամեր աշխության քայլը հայրենիքի պաշտպանների հասցեին։ Նրանք հարիաբար կանգնած հերթապահում են պետական սահմանին։ Այս քայլով ուզում ենք ասել, որ մենք միասին ենք, որտեղ էլ որ լինենք, միշտ պատրաստ ենք աջակցել, ինչով կարող ենք։ Ուզում եմ անկեղծ շնորհակալությունս հայտնել Վահագ Խաչատրյանից, համայնքի ղեկավարից եւ ողջ համայնքին, ու ասեմ, կոչանեմ բոլորին, որ շարունակեք նպատակային օգնություն ցուցաբերել մեր պաշտպանական բանակին։ Յուրաքանչյուրի ներդրած փոքրիկ այս օգնությունը իր նպաստն է բերելու մեր մարդունակության բարձրացմանը։